Սիրելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ։ Մենք սկսում ենք Status Quo իմ հեղինակային վերլուծական հաղորդման հերթական թողարկումը Եվրամեդիա 24-ի շրջանակում։ Շնորհակալություն, որ հետևում եք մեր աշխատանքներին եւ նաեւ այս հաղորդմանը, մասնավորապես, որտեղ մենք քննարկում ենք Հայաստանի ներսում եւ դրսում եւ Հայաստանի շուրջ կատարվող ամենակարևոր իրադարձությունները։ Այսօր էլ մենք հյուրընկալել ենք տեսակապի միջոցով մեր լավ բարեկամ եւ ընկեր Տիգրան Ավագյանին, Տիգրանը քաղաքագիտության դոկտոր, ինչպես նաև միջազգային հարցերով փորձագետ։ Տիգրան ջան, ողջունում եմ ձեզ։ Բարի օր Գևորգ ջան։ Ուրախ եմ տեսնել, ուրախ եմ եւ հուսով եմ, որ շուտով մենք ձեզ այս տաղավարում արդեն անձամբ կհյուրընկալենք եւ քննարկումը կունենանք արդեն տաղավարում։ Տիգրան, բոլորին հետաքրում է ուշադրության կենտրոնում է TRIP-ի հարցը, այդ որը ոմանք կոչում են միջանցք, ոմանք կոչում են ուղղակի հնարավորություն տալու, կապվելու տարբեր կենտրոններ իրար, մասնապես Չինաստանը, Եվրոպայի հետ կամ Կենտրոնական Ասիայի երկրները, այստեղ հարցերը շատ են։ Դուք էլ անդրադարձել եք YouTube-յան ձեր ալիքով այս թեմային։ Ես կուզեի մեր հեռուստադիտողների համար եւս մի փոքր անդրադառնանք, խոսենք, որոնք են հնարավորությունները, որոնք են ռիսկերը։ Արդյոք Հայաստանը չի կորցնում իր հարավի հատվածը իր վերահսկողությունը, ինչու 26%-ի մասին է խոսքը, թե 24%-ի մասին է խոսքը, արդյոք սա չի կարող լինել նաև վտանգ, որ դա կարող է անցնել Ադրբեջանին։ Մի խոսքով հարցերը շատ են, ես կուզեի, որ դուք եւ հնարավորությունների եւ ռիսկերի մասին մեր հեռուստադիտողներին տայեք ձեր մեկնաբանությունները։ Շնորհակալություն Գևորգ ջան։ Ուզում եմ ասեմ հետեւյալը. Իմ կարծիքով, իմ գործընկերների կարծիքով, որոնք ուսումնասիրում են իրավիճակը, որը կապված է Հայաստանի հետ, ես մտածում եմ, որ հիմիկվա վիճակում Հայաստանը եւ ոչ միայն Հայաստանը շատ տարածաշրջաններ ունեն անվտանգության խնդիրներ։ Եվ ստե գալիս է հարց, որ երկրները այդ անվտանգությունը կարան ապահովել, մեծ հսկա երկրները։ Աշխարհում մենք ունենք երկու երկիր, որոնք համարվում են ամենահզոր եւ ամենաուժեղ, դա Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Չինաստանն է։ Չինաստանը մտադրություն չունի ապահովելու Հայաստանի անվտանգությունը, Չինաստանը գտնվում է պայքարի մեջ Ամերիկայի հետ եւ Ամերիկան նույն պայքարի մեջ Չինաստանի հետ։ Դա շատ ուժեղ պայքարն է եւ ուկրաինական պատերազմը մնացած զարգացումները, ամեն ինչ մեծ գեոպոլիտիկ շարժումները, որոնք կատարվում են աշխարհում, հիմա այդ երկու երկրների մրցակցությունն է եւ կարան կոչվենք եւ սարը եւ տաք պատերազմ։ Ուղղակի իրանց ձեռքերով չեն կռվում, իրանց դաշնակիցների տարածքում է այդ կռիվը գնում։ Դրա համար հարկավոր է Հայաստանի անալիտիկական փորձագետների մթնոլորտը հասկանա ինչ կարա առաջարկի Հայաստանին, հասկանալով այդ իրավիճակը, ով կարա այդ անվտանգությունը ապահովի։ Մի քանի կենտրոններ կան աշխարհում։ Մենք հասկանում ենք, որ ոչ Նիգերիան, ոչ Բրազիլիան, ոչ Հարավային Աֆրիկան չեն կարա Հայաստանի անվտանգությունը ապահովեն, կամ Ճապոնիան։ Ուրեմն ես ուզում եմ սկսեմ այն կենտրոններից, որոնք հնարավոր է թեորետիկ կարան ապահովեն այդ անվտանգությունը, թե չեն կարա, հաշվի առնելով, որ Հայաստանը հիմա շատ ակտիվ ինտեգրացվում է Թուրքիայի սիստեմի մեջ, գեոպոլիտիկ սիստեմի մեջ։ Թուրքիան, ես կոչում եմ եւ Թուրքիան եւ Ադրբեջան։ Ուրեմն, վերցնենք անգլոսաքսոնյան աշխարհը, Մեծ Բրիտանիան, Կանադան, Ավստրալիան, Նոր Զելանդիան, որոնք գործում են համատեղ քաղաքականական գեոպոլիտիկ ոլորտում։ Կարան իրանք ապահովեն Հայաստանի անվտանգությունը, կարան իրանք լնեն այն գործոնը, որը խաղաղություն պահպանի Հայաստանի հիմիկվա սահմաններում, թե չէ։ Մեծ Բրիտանիան գեոպոլիտիկ այլ ճամբարում է գտնվում հիմա կամ Հայաստանը։ Հենց Մեծ Բրիտանիայի ճամբարում են գտնվում Թուրքիան եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը չի դիտարկվում որպես երկիր, որին պետք է պաշտպանել։ Հակառակը, որպես ռեգիոնալ գեոպոլիտիկ կոնֆիգուրացիայի խնդրեմ։
Ուրեմն անգլոսաքսոնյան աշխարհը դա զրոյական հնարավորություն է Հայաստանի համար։ Ֆրանսիան ուժը Հայաստանի դաշնակից է, բայց ոնց որ ասում են դաշնակից առանց ատամների։ Ֆրանսիան լավ է վերաբերվում հայկական հարցերին, Հայաստանին, քաղաքական շատ ակտիվ է, դիվանագիտական շատ օգտակար է Հայաստանին, բայց ի վիճակի չի մենակ ապահովի Հայաստանի անվտանգությունը։ Առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆրանսիական օգնությունը դա զենք է, դա ելույթներ են, դա միսիաներ են, բայց ոչ թե երաշխիքներ։ Բայց Ամերիկայի հետ դա լավ գործոն է։ Միայնակ առանց Ամերիկայի դա շատ թույլ գործոն է, որը չի կարա ապահովի Հայաստանի անվտանգությունը հիմիկվա վիճակում, ինչ որ Հայաստանը հայտնվել է 2020 թվականից հետո։ Գերմանիան շատ հզոր խաղացող է, բայց առանց զինվորական կամքի։ Գերմանիան պատրաստ չի ոչ մի ռիսկեր վերցնի իր վրա, որոնք կապված են Կովկասի հետ, ոչ քաղաքական, ոչ տնտեսական։ Գերմանիան լավ պարտնյոր է Հայաստանի համար, բայց ոչ թե անվտանգության ոլորտում։ Իրանը դա ոնց որ ժամանակավոր բալանսի պահողն է, ոչ թե գարանտ։ Իրանը հետաքրքրված է, որ Հայաստանը մնա, որ Հայաստանը լինի որպես այսենց ինչ որտեղ Իրանի հասկացության պատ, թուրք-ադրբեջանական այս միջանցքի հանդեպ, բայց Իրանը կարա պահի իրավիճակը, բայց ոչ թե պաշտպանի։ Հնարավոր է, որ Իրանը թույլ չի տա, որ Հայաստանը տենց ասած են գնի, բայց Իրանը Հայաստանի համար չի մտնելու կռվի մեջ։ Հնդկաստանը զենքերի մատակարարումն է անում Հայաստան։ Լավ համագործակից է, զենքերի տեսակետից հաշվի առնելով, որ Հայաստանը ընտրել է հենց Հնդկաստանի զենքերի տեսակները եւ տեխնոլոգիաների, լավ դաշնակից է, բայց Հնդկաստանը ոչ հնարավորություն ունի, ոչ հետաքրքրություն իր ուժը բերի հարավային Կովկաս։ Հնդկաստանը կարող դիտարկենք ոնց որ Հայաստանի հզորացում, բայց ոչ թե անվտանգություն։ Չինաստանը հակառակ ճամբարում է գտնվում, ընդհանրապես Ամերիկայի դեմ։ Եվ ասենք իմ կարծիքը ասեմ, եթե Չինաստանը 2020 թվականին ասեր չէ, 2020 թվականին ոչ մի բան չէր լինի։ Եվ դա բավական է։ Ռուսաստանը չէր գնա այդ գործունեությանը, Հայաստանը Արցախը վաճառքի չէր դնի, որ ստանա այդ միջանցքը Թուրքիայի, Ադրբեջանի միջոցով։ Բայց Ռուսաստանը որոշեց Հայաստանը ծախի եւ ծախեց։ Իրանց համար լավ գնով, որ այդ պատերազմը, որ հիմա վարում է, շարունակի։ Ուրեմն, ինչը մնում տակը, եթե տենց ասեմ։ Աֆրիկան չի կարող օգնի, հասկանալի է, Հարավային Ամերիկա, ոչ էլ ուրիշ Ասիայի երկրները։ Ուրիշ այս մեր երկրագնդում ուրիշ հզոր կենտրոն չկա, մնում է Ամերիկան։ Հաշվի առնելով, որ Հայաստանը զարգացնում է իր ինտեգրացումը Թուրքիայի, Ադրբեջանի հետ, Հայաստանը ունի հիմա երկու հնարավորություն, կամ առանց Ամերիկայի զարգացնի այդ հարաբերությունները, ամբողջ ռիսկերով, որոնք գոյություն ունեն, պիտի հասկանանք, որ 3 միլիոնանոց Հայաստանը ինտեգրացիայի մեջ է մտնում 95 միլիոնանոց դաշինքի հետ, նաև ավելի մեծ, եթե հաշվենք այլ թուրքական ավտոնոմիկ ռեգիոններ, որոնք մտնում են փոքր Տուրանի մեջ, կամ Ամերիկայի հետ։ Երբ ինձ ճիշտ ասած փորձագետների մոտ, որոնք աշխատում են Արևմուտքում, որպես ես, այդպիսի հարց չի ծագում։ Դրա համար հասկանալի է, որ մենակ Ամերիկան կարա լինի այն գործոնը, որ կարա ճնշում կատարի Թուրքիայի, Ադրբեջանի վրա, որ այդ բալանսը պահպանվի, օգտագործելով
Ադրբեջանը որպես զինվորական դաշտ Իրանի դեմ, ինչ արդեն անում է Իսրայելը, եւ Հայաստանը որպես դաշտ ոչ թե երկրորդ Իսրայել, բայց ինչ որտեղ Ամերիկայի դաշնակից։ Եթե Ամերիկան կունենա տնտեսական շահեր Հայաստանում, իսկ ամեն ինչը ինչ որ բերում է J.D. Vance-ը կապված է հզոր տնտեսական փոփոխություններով, Ամերիկան մտնում է, դա նշանակում է, որ Ամերիկայի է որոշելու ինչա լինելու Հայաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի հարաբերությունների մեջ։ Դա է իմ կարծիքը։ Շնորհակալություն հետարքիր դիտարկումների համար այստեղ դուք նշեցիք մի շարք ուժային կենտրոններ, չմոռացաք նաև խոսել Ռուսաստանի մասին եւ նաև խոսել այն մասին, որ Ռուսաստանը ինչ որ առումով հրահրեց կամ դուք նշում եք, որ վաճառեց Հայաստանը, ինչի համար, այդ միջանցքի համար։ Հիմա ինչպես է ստացվում, որ Ռուսաստանը որևէ առնչություն կամ հարց եմ տալի, արդյոք Ռուսաստանը առնչություն ունենալու է Թրամփի ուղու, Թրիփի հետ պայմանավորվածություններ ձեռք բերելով Միացյալ Նահանգները, թե Ռուսաստանը խաղից դուրս է մնում այս պարագայում։ Ռուսաստանը խաղից դուրս է մնում, բայց ոչ թե դրա համար, որ Ռուսաստանին հանում են։ Ռուսաստանը գիտակցաբար այս իրավիճակը քանդեց, բոլոր կարմիր գծերը ջարդեց եւ հրաժարվել է յուրաքանչյուր անվտանգության երաշխիքներից Հայաստանի համար։ Դրա համար Ռուսաստանը ուներ ապրանք, Ռուսաստանի հասկացությունությամբ Հայաստան եւ Արցախը վաճառեց այդ ապրանքը, տենց ասենք թուրքական աշխարհին, եւ Ռուսաստանը ստացավ լոջիստիկայի տրանսպորտնային հնարավորություն ստանալ զենք, ստանալ մտերք տարբեր տեսակի, ստանալ կապ հարավից, որ այդ պատերազմը Ուկրաինայի դեմ սկսի։ Դրա համար Ռուսաստանը ամեն ինչ ստացել է, թուրքական աշխարհը ամեն ինչ ստացել է, ոչ մի բան չի ստացել Հայաստանը։ Եվ շարունակում է իր ինտեգրացումը թուրքական աշխարհի մեջ։ Հաշվի առնելով այդ վիճակը, ցակում է մի հարց. այդ ինտեգրացումը, որ անխուսափելի է հիմիկվա վիճակում, Ամերիկայի հետ անել, թե առանց Ամերիկա, ու երբ որոշ փորձագետները կամ լրագրողները կամ ոչ մասնագետները, որոնք վարում են YouTube-յան տարբեր էջեր, ասում են, որ չէ, Ամերիկայի հետ չէ, ուրեմն դա էլի ընտրությունն է, ուրեմն իրանք ուզում են, որ Հայաստանը շարունակի այդ ճանապարհը ինտեգրացման առանց Ամերիկայի։ Ավելի վտանգավոր եւ հասկանալի է, ոնց ասեմ, unpredictable, Անկանխատեսելի անկախատեսելի ձևով կամ Ամերիկայի հետ։ Դուք ներկայացրեցիք հնարավորությունները, ես ուզում եմ նաև խոսենք ռիսկերի մասին, որովհետև ես նաև նշեցի, որ կա մտահոգություն, մտավախություն, երկու հիմնական բան կնշեմ, որ մենք դեռ չգիտենք վերջնական իմաստով, թե սա իսկապես միջանցք է լինելու, որովհետև Ադրբեջանը դա է պահանջում, որ անխափան կապ լինի ադրբեջանական երկու հատվածների միջև եւ նրանք չառնչվեն հայկական մաքսային ծառայություններին եւ այլն, զինվորականներին, սահմանապահներին, որը ուզում են լուծել Միացյալ Նահանգների միգուցե ներկայությամբ, բայց այստեղ մտահոգությունը այն է, որ կարող է եւ Միացյալ Նահանգները իր բաժնեմասերը վաճառել Թուրքիային կամ նույն ձեր նշած Ադրբեջանին։ Այս մտահոգությունների մասին ինչ կարող եք ասել։ Մեր աշխարհում արդեն հնարավոր է ամեն ինչ, մենք դա հասկանում ենք։ Մենք արդեն ապրում ենք այն աշխարհում, որտեղ միջազգային իրավունքը չի գործում։ Սիստեմը քանդվել է, որը գոյություն է աշխատել է 200 տարի, 1815 Վենի կոնգրեսից սկսած մինչև 2014-ը, մոտ 200 տարի աշխատել է այդ սիստեմը, հիմա չի աշխատում։ Հիմա հարցը ինչու՞մն է գնում։ Այդ հարցը, որ մեր հերոստատիտողները դնում են, իրանք պիտի դնեն Հայաստանի քաղաքական դաշտին, բոլորին, կառավարությանը, ընդդիմությանը, բոլոր մարմիններին, այն մարդկանց, որոնք իրանք հարկեր են մտցում, որ իրանք ստանան աշխատավարձ եւ աշխատեն։
Դրա համար մենք ինձ թվում է ամեն ինչը կախված է այդ դիրքից, որը կպայի Հայաստանի կառավարությունը։ Հայաստանի տեղը ոչ Ամերիկա, ոչ ուրիշ երկիր Հայաստանի շահերը չի պաշտպանելու։ Եթե Հայաստանը համաձայն կլինի ինչ որ մի բան անել, ինքը կարա հարցով դիմի Ամերիկային, Ամերիկան կօգնի, թե չէ։ Եթե վաղը Հայաստանը կորոշի ինչ որ մի բան տալ այլ երկրին, վաճառել կոնցեսիա կամ տալ ինչ որ տարածք, դա Հայաստանի որոշումն է։ Ամերիկան չի ասելու մի արեք այդ բանը, եթե դա չի խանգարի Ամերիկայի շահերին։ Զուտ այս դեպքում, ինչ որ մենք հիմա ունենք, Ամերիկան ուզում է կոնտրոլի տակ, հսկողության տակ պայի այդ միջանցքը, դրա համար, որ հսկողության տակ պայի փոքր Տուրանը, որը ստեղծում է, ինչ է նշանակում փոքր Տուրանը։ Փոքր Տուրանը դա Թուրքիան է, Ադրբեջանն է, Իրաքի հյուսիսի մի մասերը, Սիրիայի հյուսիսի մի մասերը եւ Կիպրոսի անճանաչված հյուսիսային հանրապետությունը։ Դա փոքր Տուրանն է։ Հնարավոր է, եթե եւ երբ հարվածներ հասնեն Իրանին եւ անջատվեն թուրքալեզու տարածքները, այն բնակչության, որոնք կոչում են ադրբեջանցիներին, Իրանի ադրբեջանցիներին, այդ փոքր Տուրանը կմեծանա։ Սարքել մեծ Տուրանը, չսարքել, դա հետո կորոշվի։ Այդ ամենը Ամերիկան անում է, որ փակի Չինաստանի ճանապարհը։ Ամբողջ այդ նախագիծը։ Դրա համար ոնց որ ասած այդ ամենը Չինաստանը շրջապատելու ստրատեգիան է, միջանցքն ոչ թե Չինաստանի համար բացել այդ ճանապարհը։ Դա է կատարվում, ասենք, դա է իրականությունը։ Հայաստանում պիտի որոշեն, ով է այն երկիրը, որը Հայաստանի կարա օգնի։ Ես 10 րոպե առաջ ասեցի, որ այդպիսի երկիր բացի Ամերիկայից, նաև այն դեպքում եւ Հայաստանը ճիշտ աշխատանք տանի, ճիշտ կապեր հաստատի ու ճիշտ ձևով աշխատի համապատասխան մասնագետերով Ամերիկայի հետ, ես չեմ տենում։ Հնարավոր է, որ Հայաստանում ինչ որ ուրիշ երկրներ են տենում, որոնք կարան դա անեն, կամ կա այդպիսի ինֆորմացիա, ոչ ես, ոչ իմ գոլեգաները Ամերիկայում եւ Արևմտյան Եվրոպայում այդպիսի ինֆորմացիա չունեն տենց երկրների մասին, որոնք կարան երաշխի կլինեն Հայաստանի անվտանգությանը։ Հիմիկվա վիճակում։ Մենք խոսում ենք հիմիկվա վիճակի մասին։ Տիգրան, եւ մյուս մտահոգությունը այն է, որ Ադրբեջանը ստանալով այս միջանցքը, որովհետեւ մենք պիտի նաև հետևենք, ինչպես դուք եք նշում, արևմտյան գործընկերների մոտեցումներին, իրենք սա տեսնում են որպես կապող օղակ եւ Հայաստանում կա մտահոգություն, որ այս կապող օղակը ի վերջո կբերի Ադրբեջանի ուժի եւ ազդեցության նոր պրոյեկտման հնարավորությունների, այսինքն Ադրբեջանը կսկսի ավելի շատ ազդեցություն ունենալ Հայաստանի սկսած հարավում, հետո նաև տարածել ավելի վերև, այսինքն թերևս չի լինի տաք պատերազմական ֆազ, բայց կլինի, այսպես ասած, Հայաստանի վրա նոր ազդեցություն եւ հնարավորություններ պրոյեկտելու, ասենք դա տնտեսական, նավթի կախվածություններ, էներգետիկ կախվածություն եւ այլն եւ լոգիստիկ կախվածություններ, որն է բերելու է ադրբեջանական բաղադրիչի ավելացմանը հարավից սկսած մինչեւ արդեն Երևան։ Դե ինձ թվում է այդ դեպքում նամանավանդ պետք է որ Ամերիկան մտնի Հայաստան, որ Ամերիկա այդ գործոնը կունենա։ Ես դիտարկում եմ այդ ամենը, որ Ամերիկան չի ուզում, որ այդ միությունը, որ արդեն կա, եւ այդ Ադրբեջանի ու Թուրքիայի տարածքային միացումը դա արդեն ֆորմալ գործոն է, չի ուզում, որ դա լինի անկախ։ Եվ Ամերիկան եւ նույն ժամանակ Իսրայելը, որպես ամենամոտ Ամերիկայի դաշնակից, ուզում են կոնտրոլի տակ պահեն այդ փոքր Տուրանի միությունը։ Մնացածն էլ կախված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից եւ իշխանությունից։ Իրանք ինչ ուղի են ընտրելու։ Հիմա ընտրված ուղին է դա լիարժեք ինտեգրացում է շուտով
ինչքան ես տեղյակ եմ կբացվեն սահմանները Թուրքիայի հետ եւ արդեն այնտե դա Հայաստանի անվտանգության կենտրոնների եւ մարմինների հարցն է, ով է մտնելու Հայաստան, ով չի մտնելու, ամեն ինչը կախված է որակյալ աշխատանքի։ Եթե որակյալ աշխատանք չլինի Թուրքիայի Հայաստանի սահմանում, Ամերիկայի սահմանապահ զորքերը եւ միգրացիոն ծառայությունը այնտեղ չի կանգնելու։ Ուրեմն կմտնեն գորշ գայլեր։ Եթե որակյալ լինի աշխատանքը հայկական մարմինների, կմտնեն թուրքեր, որոնք լինեն բիզնեսմեն, տուրիստ եւ այլն եւ այլն եւ այլն, շատ հարցերը հենց Հայաստանից են կախված։ Իսկ մարդիկ, որ մտահոգություն են ցուցաբերում, իրանք մտահոգությունը առանց ինչ որ առաջարկների դա ոչ մի բան չի նշանակում։ Դրա համար հիմա կա մի տարբերակ, որ մտնում Ամերիկան, կամ Ամերիկա չի մտնում, բայց ամեն ինչը նույն ձևով կատարվում է։ Եվ այդ Ամերիկայի մտնելը էդի շատ ուժեղ աշխատանքը, որ տարվել է, էդի մեծ շանս է Հայաստանի համար։ Տիգրան, իհարկե այստեղ խնդիրներ կան, այո, այստեղ խնդիրներ կան։ Նախ Ռուսաստանը շարունակում է այստեղ ունենալ իր ռազմաբազան եւ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, Եվրասիական տնտեսական միության անդամ է, որը նաեւ ենթադրում է մաքսային հատուկ կարգավորումներ։ Դա համար այստեղ մասնագետները մի կողմ թողնեն քաղաքականություն եւ աշխարհաքաղաքականությունը, հարցեր կան տեխնիկական, լոգիստիկ եւ այլն։ Երկրորդ խնդիրը այն է, որ այդտեղ պետք է լինի երկաթգծի հատված։ Երկաթգծն էլ այս պարագայում պատկանում է ռուսական երկաթգծային կազմակերպությանը, հա, եւ այստեղ էլ հարց են առաջանում։ Եվ ի վերջո, այսինքն Ռուսաստանին դուք որ այդպես հեշտ հանեցիք, այսինքն բանաձևից, կարծում եմ, որ եթե այդքան հեշտ լիներ, Ռուսաստանը վաղուց մենք հանած կլինենք երևի թե։ Այստեղ հարց են առաջանում։ Ի վերջո, Հայաստանը ինչպես պիտի կարողանա պահել իր սուվերենությունը այդ հատվածի վրա, եթե մի մասը ամերիկացիներն է պատկանում, մյուս մասը ռուսները ունեն իրենց ներկայությունը, դառնում է ինչ որ մի փոքր ոչ կառավարելի Հայաստանի համար, միգուցե Հայաստանը դրա դիմաց ստանում է այն, որ Ադրբեջանը թեժ պատերազմ չի սկսի Հայաստանի դեմ։ Դուք դրա մասին ինչ կասեք։ Դե հասկանալի է, որ Ադրբեջանը հիմա ու Հայաստանը գտնվում են մի փուլի մեջ, Տրամպի նախագծի մեջ, ու հասկանալի որ պատերազմ չի ելնելու։ Դրա համար Ադրբեջանը ունի իր ոնց որ ասած տնային աշխատանքը, որը պիտի անի, Հայաստանը այս նախագծի մեջ իր տնային աշխատանքը։ Ինչ որ վերաբերում է Ռուսաստանին, այդ հարցերը հաստատ կնարկվում են Ամերիկայի եւ Ռուսաստանի միջև, ոնց է դա աշխատելու։ Իսկ ոչ մի երկիր աշխարհում չի կարա նստի երկու աթոռների վրա, եւ Ռուսաստանի աթոռի վրա, եւ Ամերիկայի, եւ Իրանի, եւ այլ երկրների։ Ամեն մի երկիր ընտրություն է անում, երբ Ամերիկան մտնելու է Հայաստան, մնացած հարցերը հաշվի առնելով, որ Ռուսաստանը արդեն վաղուց իր ընտրությունը արել է, ու հիմա պահում է այդ ամենը ուղղակի որպես մնացած ակտիվներ, որոնք մնացել են։ Ռուսաստանը նորից կրկնեմ, իր ընտրությունը արել 2020 թվականին, այդ մնացածը երթուղին, բազան, էդի այն ակտիվները, որ հլը միջև վերջ դուրս չեն եկել Հայաստանից։ Դա է իրական իրավիճակը։ Ռուսաստանի Հայաստան մտնելը անիմաստ է, դա փակ ճանապարհ է։ Ստեղծվում է նոր գեոպոլիտիկ ռեգիոնալ կենտրոն եւ նշանակվածը այդ կենտրոնը որպես երկիր գլխավոր այդ կենտրոնի Թուրքիան։ Դա ձեռը տալի, դրա համար դա սարքում են այդպես, որ օգտագործեն Չինաստանի դեմ։ Կամ եւ կորոշեն, եթե էֆեկտիվ լինի ու ստացվի Իրանի դեմ, որ անցկացվի օպերացիան, այդ գործոնը կմեծանա, հնարավոր է կդառնա մեծ տուրան, ինչ որ Անգլիան կողմնակից է, Ամերիկան չի ընդունել որոշումը, մեծ տուրանը լինելու է կամ չէ, բայց փոքր տուրանի վերաբերյալ որոշումը ընդունված է։ Հիմա էսի ոնց որ նշանակում է, տես մի բան ասեմ, որ եթե դու ուզում ես որ կոմոդ լինի առողջ ստամոքս, օրինակ պետք է
Վատ չի խմել ջերմուկը, չէ ինչ որ չափով։ Բայց եթե արդեն ստամոքսը ոչնչացված է, ջերմուկը խմել ուշ է։ Այդ բոլոր հարցերը պետք է տալ մինչև 20 թվական։ 20 թվականից հետո արդեն այդ հարցերը արդի չեն։ Հաշվի առնելով ինչ կատարվեց։ Այդ հարցերը պիտի տրվեր 1997 թվականին, երբ Ռուսաստանը կազմակերպեց ոչնչացումը պարլամենտի ղեկավարի Կարեն Դեմիրճյանի եւ վարչապետի Վազգեն Սարգսյանի։ Դրանից ոչ մի բան չի փոխվել։ Հիմա Ռուսաստանը դուրս է գալի։ Դրա համար ամեն ինչ ստացել է եւ ստանում է, շարունակելով պատերազմը, ստանում է Թուրքիայից ու Ադրբեջանից։ Դա լոգիստական ուղին է։ Ռուսաստանը ամեն ինչ ստացել է, վաճառելով ինչ որ չափով Հայաստանը եւ լիովին ոչնչացնելով Արցախը։ Դրա համար ես չեմ տենում Ռուսաստանի խնդիրը ընդհանրապես այդ հարցում։ Ռուսաստանը, որ մտնելու է Վրաստան, Հայաստան, ուր է գնալու։ Տուպիկի մեջ այն գնում, այնտեղ։ Դուք գիտեք, չէ՞ որ Հայաստանը Ռուսաստանի 14 միլիարդի ապրանքաշրջանառություն ունի եւ դա բացարձակապես նվազելու միտում չունի։ Այսինքն Հայաստանը շարունակում է շատ ինտենսիվ կապեր ունենալ Ռուսաստանի հետ եւ բացարձակ չի պատրաստվում իշխանության մասին եմ խոսում, ես չեմ խոսում մեր ցանկությունների մասին, նվազեցնել Ռուսաստանից կախվածությունները։ Դե տենց օրինակ բերեմ, երբ այդ նախագիծը կսկսի իրականանալ, վերցնենք Վենեսուելայի օրինակը։ Վենեսուելայում մի օրվա մեջ ավելի մեծ turnover, ոնց ասեցիր այդ խոսքը մոռացա։ Որն է։ Հայերեն ոնց ալներու ապրանքաշրջանառությունը։ Ապրանքաշրջանառություն։ Միանգամից փոխվեց, մի օրվա մեջ փոխվեց։ Ամերիկան որ մտնելու է, դա խնդիր չի։ Ամերիկայա որոշում ոնց ալնելու։ Ասենք ոնց որ, ասեմ, 2000 տարի առաջ Հայաստանն էր որոշում աշխարհում ոնց է լինելու Տիգրան Մեծի ժամանակ։ Այսօր ու հռոմեական կայսրությունը, բայց այսօր որոշում է Ամերիկա եւ Չինաստանը։ Դրա համար դա երկու երկիր են վաղ կար, որ որոշում էր, հիմա էլ երկու երկիր։ Լավ, Տիգրան ջան, ցավոք մեր ժամանակը, շնորհակալ եմ շատ ֆանտաստիկ քննարկման համար եւ ինչպես նշեցի, հուսով եմ, որ շուտով անձամբ հնարավորություն կունենանք քննարկելու, զրուցելու։ Շնորհակալություն։ Մերսի Գևորգ ջան։ Ուզում եմ նշեի, որ դա իմ կարծիքն է մասնագիտական, ուղղակի դա ոչ պաշտոնական կարծիք է, ոչ էլ ամերիկական։ Ես այդ ձև եմ մտածում, ես այդ ձև եմ դիտարկում իրավիճակը եւ կիսվում եմ իմ կարծիքով ուղղակի։ Շնորհակալություն, մենք էլ շնորհակալ ենք եւ նաեւ շնորհակալություն եմ հայտնում մեր հեռուստադիտողներին, ովքեր հետևեցին մեր քննարկմանը։ Հիշեցնեմ, որ մենք հետեսակապով խոսեցինք միջազգային փորձագետ Տիգրան Ավագյանի հետ։ Ձեզ հետ է քաղաքագետ Գեորգ Մելիքյանը, շարունակեք հետևել Եվրամեդիա 24-ի աշխատանքներին, հաջողություն ձեզ։